Ենոքավանցի Նիկոլը։ Ինքնաբուխ ցասում, թե մեղմ իմպիչմենտ, շեշտակի անցավ Նիկոլի մտքով։ Նախապես հանեմ գժի դակումենտ, թե կոշի գաղութ գնամ իմ ոտքով։ Նիկոլին թվաց, թե մի ոտնաձայն եկավ ու կանգնեց դռան քամակին։ Ինքը սարսափեց, բղխաց բարձրաձայն, դողաց, սփրթնեց ու մարեց հոգին։ Էն ո՞վ նայեց լիսածակից, ո՞վ աթոռս շարժեց տակից, ո՞վ քյաբաբս կծեց թաքուն, ո՞վ աչք գցեց իմ պեռաշկուն։ Էն ո՞վ կանչեց ինձ դավաճան, ո՞վ ուղարկեց Ադրբեջան։ Ո՞վ ես, էհեյ, ի՞նչ ես ուզում, խի ես լոմով դուռս բզում։ Նիստերի օր էր։ Աժը ամբիոնից տրտինգ է տալիս ինչ-որ խելագար։ Հետո, նույն գիշեր, թաքուն բոլորից, հեծանիվ քշում դեպի Փարաքար։ Չարքերն էլ, ընկած նրա ետևից, վազում են, ճչում, կանչում անդադար։ Նիկոլ, Նիկոլ, մեզ մոտ արի, արի կրթվենք նորաձև, տես, քո սիրած բանն ենք սարքել, զրտ զիբիլով ձվածեղ։ Մեզ մոտ արի, խոչկոր խանձենք, մեզ մոտ արի, արագ տանք։ Ես քո ՔՊ-ն, ես Իլհամն եմ, ես Իմ քայլը հիմնադրամ։